Görürsünüz siz. Harcamadığımıza şal tatilindeyiz. Պարոն կապիտան, օպերատիվ խումբը ուղարկեք։ Հա, ստեղ եմ, պարզել եմ։ Այդ կինը արդեն մի ամիս է, երեխեքին մեկին ուղարկում է ինստիտուտ, այն մյուսին ուղարկում է դպրոց։ Ոնց է նորմալ, եթե մի երեխեն մի տարեկան, այն մյուս երկու տարեկան։ Հա, սպասում ենք։ Ես է գնամ տենամ այն արախ քաշող բիձեն թարգելա թե չէ։ Լսում եմ, լսում եմ։ Բարոն, էլի արաղ ես քաշում։ Հա, քաշում եմ, լավ եմ անում, քաշում եմ, մի 50 խմես մարդ դառնաս։ Ես տարիքը տարել ես, սրամտում ես, հա, հեսա օպեր խումբը կանչելու եմ, բռնեն քեզ, արա։ Քաշել եմ, քաշում եմ ու պետի քաշեմ։ Բռնելու են, նստեցնեն քեզ, այ գիծա։ Թող բռնեն, նստեցնեն։ Այ չորացած ուղեղ, ոնց ես քաշելու, որ նստած ես ըմնել։ Տղես քաշ։ Տո տղուտը կնստեցնենք։ Թորըս կքաշի։ Տո թորանը կնստեցնենք, է։ Այդ ժամանակ ես հելած կլնեմ ու էլի ես կքաշեմ։